Այսօրվանից մեկնարկում է մեր հավաքը, պատրաստվում ենք աշխարհի ընտրական փուլին, C խմբում, որտեղ 3 թիմ ենք, մենք Ղազախստանը եւ Բելառուսիան, մեզ համար մի քիչ Բելառուսիայի հավաքականն է անհայտ, ամեն դեպքում չենք խաղացել իրենց հետ։ Եվ մյուս թիմը Ղազախստանն է, ում մենք արդեն բավականին շատ ենք խաղացել, իրենց հետ բավականին գիտենք, երկուսս էլ լավ ճանաչում ենք։ Մեր խնդիրները միշտ ամենաբարձրն է, միշտ խաղալու ենք հաղթանակի համար եւ ամեն ինչ անելու ենք դրան հասնելու համար։ Թե ոնց կստացվի, այդ արդեն խաղերին ցույց կտա։ Մենք ամեն դեպքում պատրաստվում ենք ամենալավ ձևով ու ամենալավ տրամադրվածությամբ խաղերին հաջող մասնակցելու համար։ Երկար դադար էր եղել, երկար ժամանակ չենք տեսել թիմակիցներին։ Կարծում եմ, այո, լավ մթնոլորտ կա, կարոտած բոլորս եկել ենք հավաքի։ Կարծում եմ շատ լավ մարզավիճակում եմ, խաղացել եմ մի քանի ընկերական խաղեր ձմեռային շրջանում։ Ինձ շատ լավ եմ զգում, մաքսիմալ կփորձեմ ցույց տալ մարզավիճակս։ Շո, փոխվեք, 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 ժիլետը տու, դավայ, սկսեք։